Ձեզ սիրելի բարեկամներ, ձեզ հետ է Սմբատը եւ այսօր մենք կբացենք շաուկանին։ Եկեք արժևի տանք իրան։ Գնաց։ Օ՜, ինչ սիրուն է։ Եվ ինչ աղավ շաուկանին դզեց կայֆը։ Վերջնում ենք շաուկանին։ Դե ինչ, այսօրվա համար այսքան է, կհանդիպենք վաղը։ Խորհուրդ կտամ պատպիսկա լինել իմ կանալին, դնել լայք, նաև պատպիսկա լինել Արման 123 My Play կանալին եւ Gor Play Game կանալին։ Մենք մոտակա ժամանակում կանցնենք նաև Սկորնայակի Տանայի Սպիտանյան, ինքը իմ մոտ կլինի արդեն 3-րդ սրիանյա։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, շատ բոմզապուսկ եղավ։ Դե գիտեմ ինչում, մեզ մոտ արդեն ժամը գնում է, մենք հիմա էլիտնի պրեզիդենտ չենք, բայց նորմալ է։ Ես նաև հնարավոր է վաղը հանեմ 2 վիդեո, ով հետև Սկորնայակի Տանայի Սպիտանյան ես կանցնեմ հենց վաղը, ու Ոյնի ֆրակցիայի նագրադա 3 ժամից է բացվում։ Ես մի քիչ խաղամ, դառնամ էլիտնի պրեզիդենտ, մի քիչ շաուկանից ուժեղացնեմ, եկեք նայենք իրան, շատ եմ ուզում իրան տենամ, ալմազնի քարտը եւ շաուկան։ Եկեք մի հատ ձայնը լավ լսենք։ Ապսոս մոլդ գնիված դինեմ։ Եկեք մի անգամից առանց մտածելու ուժեղացնենք իրա պասիվկան, ահա։ Վերջ, պասիվկան ուժեղացրած է։ Ես կա իրան այսքան թանկ։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, սա մեր ամենաբարձր դիսկն էր, որով հետև մենք շահեցինք շաուկանին։ Paka, paka.